դուք անընդհատ կոչ եք անում, որ սահմանադրությունից է բխում, սահմանադրությունից չի բխում։ Դեռ չի ասում, որ քո իրավունքները ոնց որ պաշտպանելու համար, պահպանելու համար բոլորին կարաս ամեն ինչ կարաս ոտնահարես, էլի։ Սիրելի լրագրողներ, պարոն Ազիզյանը մեկնաբանություն արեց, որը համապատասխանում է ոստիկանության մասին օրենքով։ Ես հիմա կպատասխանեմ պարոն Ազիզյանին ժողովրդավարական երկրին հարիր օրենքներով։ Մենք մեր կառավարությանը ընտրել ենք փողոց փակելով, դա եղել է ժողովրդի իրական պահանջ, եւ մենք յուրահատուկ յուրօրինակ շարժվում ենք նույն պահանջով, որին որ իշխանության ենք բերել, մեր իշխանության ենք։ Սիրելի ժողովուրդ, չէ, չէ, փակում ենք, չէ, փակում ենք, պարոն Ազիզյան։ Սիրելի ժողովուրդ, փողոցը փակ, ձախորոք հայտարարվել է։ Մենք ձեզ զգուշացրեցինք։ Սիրելի ժողովուրդ, մենք ձախորոք հայտարարել ենք, որ փողոցը փակվելու է, եւ դուք ունեք օրինական, ես ներկայացրել եմ օրենքով նախատեսված բոլոր կետերը, որ դուք իրավունք ունեք փողոցը փակելու։ Այլևս Հայաստանի Հանրապետության իշխանությունը ժողովրդին է եւ ժողովուրդն է որոշելու իր քայլերն ու անելիքները։ Բողոքի ակցիա, դա ժողովրդի որոշելիքն է։ Որևէ մեկը չի կարող ձեր սահմանադրական իրավունքը խախտելու։ Սիրելի քասախցիներ, սիրելի ժողովուրդ, որևէ մեկս այստեղ անօրինական անելու բան չունենք։ Ոստիկանների հետ վարվեք առավելագույնը բարյացկամ։ Խնդրում ենք ձեզ, որևէ ինքնագործունեություն չանել, ոչ մի ոստիկան չի պատրաստվում ձեր օրենքով նախատեսված քայլերը խոչընդոտելու։ Շնորհակալ եմ բոլորիցդ, եղեք ավելի կասկածներ, վճռեցեք մեր պահանջը, պահանջում ենք, պահանջում ենք։ Հարգելի իշխանություններ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Քասախ համայնքում տեղի ունեցած բողոքի ակցիայի։ Սիրելի քասախցիներ, իշխանությանը մենք սերամիտ ժամկետներ ենք տրամադրել մեր հարցին։ Բոլորի համար լսելի լինի։ Եթե ինքը խոսեց, պարոն գնդապետի հետ խոսում եք ու գալիս եք փողոց եք փակում։ Խոսելուց հետո ենք փակում։ Մենք բացառապես կոռեկտ ենք։ Ես ամեն ինչ բացատրում եմ, վերջ։ Ոչ մի կողքից ոչ մի խոսակցություն չկա։ Հիմա դուք շատ լավ գիտեք, որ ապօրինի գործողություններ եք անում։ Ու մի հրահրեք քաղաքացիներին, մի հրահրեք քաղաքացիներին, լրագրողները լրագրողները ոչինչ, ուշադիր կլսեն։ Ես ձեր հետ եմ խոսում, լրագրողների հետ չեմ խոսում։ Ես խոսում եմ լրագրողների հետ։ Դուք շատ լավ գիտեք, որ դրդում եք ապօրինի ճանապարհով հավաքի իրավունքը իրացնեն։ Մի դրդեք, մի դրդեք, հավաքի իրավունքը ապօրինի Մենք ձեզ լսեցինք։ Իրավունք ունենք, որ ասենք խոսում ենք։ Եթե դու մի բառ խոսաս, դուս կգաս, լավ։ Եթե դու մի բառ խոսաս, տես դուս կգաս։ Հարգելի լրագրողներ, ուշադրություն եմ դարձնում ձեր իմ հիմիկվա ասած պահանջը եւ հորդորը։ Նույն մարդկանցով, նույն համայնքի բնակիչներով մենք հավաքվել ենք եւ փակել ենք նույն փողոցը եւ իշխանություններին բերել ենք իշխանության։ Ես ինքս Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական շտաբի պետն եմ եղել արտահերթ ընտրությունների ժամանակ։ Ես իմ ժողովրդին խնդրել եմ, եկել եմ այս փողոցը փակել եմ եւ բացարձակ օրինական ճանապարհով բերել եմ իշխանության իմ պետության ղեկավարներին։ Հիմա նույն օրենքով, նույն պահանջով խնդրում ենք իշխանավորներին հենց հիմա ոստիկաններին հայտարարել, որ մեր գործողությունները բացարձակ օրինական են եւ անզեն։ Խնդրում ենք ոստիկաններին սադրանքի չտանել ժողովրդին։ Մենք իշխանության ենք բերել իշխանությանը նույն ձև, ինչ որ ձև հիմա մենք անում ենք։ Որևէ օրենքի խախտում մենք թույլ չենք տալու։ Շնորհակալություն ձեզ։ Եթե հարցեր ունեք, պարոն Ազիզյան։ Լսում ենք։ Փակեցիք, հա։ Ձեր պահանջը ներկայացրեցիք, շատ լավ։ Խնդրում եմ, որպեսզի ժողովրդի հետ ավելորդ բախումներ չլինի, ավելորդ խնդիրներ չլինի, հորդորում եք, նորից ճանապարհը բացում են, դուրս են գալի։ Մենք ամեն կերպ էս ընթացքում աջակցել ենք ձեզ, որևէ կերպ պահել ենք կարգը, որևէ միջադեպ չի եղել, որևէ մեկը չի բերման ենթարկվել, բան։ Խնդրում եմ, նորմալ, նույն քաղաքացի, հասարակություն, պետություն հարաբերությունների շրջանակներում հորդոր արեք, բացեն ճանապարհը, էլի պահանջը շարունակեք ձեր, ներկայացրեք, արդեն վсё, փակեցիք, լավ արեցիք։ Հարգելի լրագրողներ, ձեր ուշադրության եմ Մենք չենք ուզում որևէ կերպ, օրինական իրականում ապրում։ Հա։ Հա։ Մենք որևէ կերպ չենք ուզում որևէ քաղաքացու հետ Պարոն կապված խնդիր Ազիզյանը առաջացնել, ոստիկանության բայց բարձրաստիճան ներկայացուցիչ է եւ այս պահին փորձում է ժողովրդի օրինական պահանջը փոխակերպել, փոխակերպել։ Շատ չէ։ Մենք մեր ակցիան այս պահին որ կազմակերպել ենք, ես ուզում եմ, այս պահին ինձ ասացին, ես հասկացա, որ ուղիղ եթեր է գնում։ Ես ձեզանից շատ չէ, ընդամենը 30 րոպե եմ խնդրում, որ կառավարության հենց այս կարծում եմ այս պահին նիստ էլ է գնում, այդ նիստի ժամանակ կներկայացնեն այս խնդիրը ու վերջնականապես այս խնդրին լուծում կտան։ Ախր սենց բան չի կարելի, այսօր լուսավոր կյանքում մենք լուսավորության մեջ նորից պետք է կռացած գնանք, տեղաշարժվենք։ Խնդրեմ ես հենց հիմա լրագրողների ներկայությամբ, պարոնայք ոստիկաններ, ձեր ներկայությամբ, խնդրեմ ձեր աջակցությամբ ինձ տեղավորեք գազել, ես ուզում եմ գնամ աշխատանքի, որը ես չեմ կարող գնալ, բայց առանց որևէ մեկի միջամտությամբ կանգնեցնենք ավտոբուսը, թե կհարտակը իջացնի, ես տեղաշարժվեմ։ Ես այդ խնդիրն եմ ուզում լուծվի։ Այս ժողովուրդը մեղք են, մենք էլ ենք մեղք։ Մենք պայքարել ենք ամեն ինչի համար։ Արգար ջան, եթե չեմ սխալվում, այդ ընդհանուր համաձայնության այս շրջանակներում Ես ընդամենը խնդրում եմ տրանսպորտային միջոց կա, որը որ հենց նախատեսված է հաշմանդամություն ունեցող քաղաքացիներ, երկու հատ տրանսպորտային միջոց կա այս բանի մեջ, երթուղու մեջ։ Այո, Դա ինձ հարմարությունը չի, ես մյուսը ավելի հարմար է։ Ախր ես չէ, խնդիրը նրանում է, որ ես ի վիճակի չեմ երեք տեղ վճարելու։ Դուք մի հարց եք առաջ քաշում։ Չէ, հերթական Մեզ ձեր պահանջը հասկանալի է, բայց պահանջի ներկայացման օրինական ձև ենք առաջարկում։